կարևոր մի հատված կա, որ Քրիստոս ասում է ես եմ դուռը ոչխարների։ Եթե որևէ մեկ ինձանով մտնի եւ ելնի, ճարակ կգտնի։ Ճարակը ոչխարների ուտելիքն է։ Եվ ամենավերջում այդ ամենը եզրահանգում է կարևոր մի կոչով, ասում է ես եկա, որպեսզի դուք կյանք ունենաք եւ առավելապես ունենաք։ Դուրս է գալիս, որ այս կյանքից առավել կյանք կա։ Այն ինչի մեջ որ մենք ապրում ենք։ Խորքում այդ առավել կյանք լինելու ձգտում է, որ մեր մեջ մշտապես կա, շարունակվում է եւ դրա համար Աստված այնպես է նաեւ մեր էությունը կազմակերպել, որ մենք եթե այդ առավել կյանքի սերմերը մեր մեջ չենք զգում, ճառագայթում է, այդ սերը չենք զգում, ներքին անբավարարվածություն, անհարմարավետություն է զգացվում։ Եվ մարդը քնտրտուքի է լինում։ Հետաքրքիր է, որ շատերն անգամ Ադամի դրախտում այդ պտուղը պոկելու ձգտումի մեջ դիտարկել են դեպի այդ անհունը ձգտելու, հա, որ մի քիչ ավելի շուտ ինքը ուզեց եւ մի քիչ ավելիին ձգտումը արեց դեռ իր ժամանակից շուտ։ Այնպես ինչպես որ մենք կուզենա պտուղից ծառը քաղել ավելի շուտ, քան ինքը դեռ հասել է։ Այնպես ինչպես մենք կուզենա որ երեխան ավելի շուտ ծնվի, քան դեռ պիտի հասունանա։ Այսպես շատ բաներ կան, որ մենք ժամանակից շուտ ենք ուզում եւ այդտեղ գալիս է մեզ համբերության, ով համբերի նա իսպար կապրիզ ու չէ որ Քրիստոս ասում է, հա, ով համբերես է նա իսպար կեցցե։ Իսկ այն համբերությամբ եւ մեր ժողովրդի մեջ է որ ասացվածքի պես տարածվել է ասույթ որպես համբերությունը կյանք է, այնքանով որ չհամբերողը կարող է վճարել մահվան, ինչ որ եղավ Ադամի դեպքում։ Այս դեպքում Քրիստոսը ստակ տալիս է իր տեսլական ասելով. ես եմ դուռը, ով որ ինձանով մտնի եւ ելնի։ Դրա համար ամեն մեկի մեջ մենք պիտի փորձենք ընտրել Քրիստոսին, բայց հիշել, որ մեզ մշտապես կառաջարկվեն նաեւ այլ դռներ։ Շատ են դռները։ Այնպես ինչպես այն սովետական հաջող ցույց են տալիս, չէ՞, մեծ հիմնարկությունները միջանցք լաչուծավ լիքը դռներ են այսպես։ Որ դուրն է մահվան կամ կյանքի շատ հակասական է, հա, միտեղ բռնում են չեն թողնում, այդտեղ ընդհակառակը մենք ուրիշ տեղ ուսե պարգևատրեն։ Քրիստոս մեզ ամեն դեպքում այդ ամենը խտացնում է երկու դռան այն պատկերի մեջ, որ ասում են մտեք նեղով։ Մտեք նեղ դռնով։ Նայեք աշխարհի վրա կառավարողներ, առաջնորդողներ, թագավորներ, հզոր քարոզիչներ շատ են եղել։ Անչափելի շատ։ Բայց ոչ ոք չի կարող ոտք գցել Քրիստոսի։ Եվ կարևոր այդ պայմանն ինչ է։ Բոլորի համեմատությամբ Քրիստոս առավել է, բայց իր հետևից քայլել են նեղ, ծանր դուռը, դժվար է, չգիտեմ, քարքարոտ է, փշփշոտ է, հատկապես սկիզբը ծանր է, բայց ինքը քանի գնում լայնանում է, քանի գնում Աստծո օրհնության այդ բարձունքներն են բարձրանում, որտեղ մաքուրոտն ավելի է, վրեժտակների ուժը թիկունքից քեզ օգներն ավելին է, եւ հակառակը լայն դուռը, որով ասում է շատերն են գնում, քանի գնում դա նեղանում է, քանի գնում քարքարոտանում է, քանի գնում փշփշոտ է դառնում, քանի գնում խավարում է։ Հետևաբար Քրիստոս խորքում երբ ասում են դրեցեք նեղ դուռը, դա ամենալայն դուռն է եղածների մեջ։ Ամենալավ դուռն է, ամենալուսավոր ճանապարհը մեզ ցույց տվող դուռն է։ Բայց սկիզբը որպես կանոն այդպես է ցույց տալիս, որպեսզի հեշտ չտրվի։ Մենք մի քիչ ջանք թափենք դրա համար, որտեղ մեզ ազատ կամք է տվել։ Ուզում եմ որ այդ ազատ կամքը օգտագործենք, որովհետև պատկերացրեք հիմա կենթանու առաջ, եթե նեղ ու լայն դուռ լինի, կենթանին լայնով է գնա։ Չէ, ինչ որ ավելի այդպես է, իսկ միտքը չի աշխատում իր բնազդին է։ Եվ Քրիստոս դրա համար նախապես զգուշացնում է, հետո լայնում նաև դռան մասին, շատ ավելի վերջի մասին խոսում է, եթե ով սրանով գնա ինչ կլինի, նրանով գնա ինչ կլինի։ Եվ ամեն դեպքում եզրահանգումն անում են, քիչ են ներդրում գնացողները։ Երևաբար քիչ են, առավել եւս կյանք ունեցողները։ Չնայած Աստծո ծրագիրն է, որ բոլորը դա ստանան, բոլորը դրան արժանանան։ Հետևաբար, ինչպես այսօր պատարագի քարոզին կոչի պես խոսք եղավ, Քրիստոս հստակ կանչում է։ Այ ասում է, իմ ոչխարները լսում են իմ ձայնը, ուրիշի ձայնի հետևից չեն գնա, որտեղ ճանաչում են ինձ, ճանաչում են իմ ձայնը։ Եվ ես հարցադրում դրեցի, մենք ճանաչում ենք Քրիստոսը, թե չէ։ Այսինքն նույնն է, մենք ճանաչում ենք այդ դուռը, որ Քրիստոսինն է, թե մնացած դռները շփոթեցնում են մեզ։ Մնացած ձայները շփոթեցնում են Քրիստոսի ձայնը լսել։ Մնացած դռներն կարող են շփոթեցնել եւ մենք չգտնենք նրան։ Բայց երբ կա Քրիստոսի հետ մտերմություն,
Քրիստոսի հետ ծանոթությունն է։ Քրիստոսի հետ երկար ժամանակ անցկացնելը, որ լավ պատկերացում է տալիս, թե որ դուռն ենք։ Ուզենամ, որ մենք մշտապես այդ դռնով մտնենք, ելնենք եւ մեզ ճարակելու բան գտնենք։ Մեր հոգու հացը միշտ լինի այդտեղ, որովհետեւ Բեթլեհեմ հենց հացի տուն է նշանակում։ Եվ ամեն անգամ մենք գալով այդտեղ մանուկ Հիսուսին գտնենք, որտեղ մենք այդ տեսողական, զգացական, հրեշտակային ուրախության, երկեցողության, ազատության ճաշակում են կենաց խոսքը, կենաց բանը, հենց իրեն, երկնավոր հաց, Հիսուս Քրիստոսին, որ ասում է, որ դու ինձ հավիտյան կապրի, եւ անգամ եթե մեռնի կապրի։ Թող այս դռնով մտնելու եւ ելնելու եւ մշտապես կյանքի հացով ճաշակելու արժանանանք բոլորս։ Ամեն։